Մեր օրյա գերդարված առօրյայում էներգիա չունենալը օրինաչափ է, բայց ոչ նորմալ։ Ու այստեղ միակ դրական բանը այն է, որ դա շատ հաճախ պայմանավորված է անառողջ կենսակերպով եւ անառողջ վարքագծով, ինչը դարձելի է, ինչը ուղղելի է եւ գրագետ ու բարեկեցիկ կյանքով ապրելու դեպքում մենք կարող ենք եւ պետք է վերադարձնենք մեր կենսական էներգիան։ Սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ եւ ուրախ եմ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության կերտման եւ պահպանման կարեւոր ու պատասխանատու գործում։ Որոնք են այն հիմնական պատճառները, որոնց արդյունքում մենք փաստացիորեն էներգիա չունենք։ Պատճառները շատ են, բայց այսօր հատուկ ձեզ համար առանձնացրել եմ 9 հիմնական պատճառ։ Եվ այդ պատճառներից առաջինը շաքարի չարաշահումն է, ուսերը պարզ ածխաջրային սննդակարգի հանդեպ։ Այո, շատ հաճախ, երբ մենք էներգիա չենք ունենում, շատերը անմիջապես դիմում են քաղցր գազավորված ըմպելիքի օգնությանը։ Խմորային ինչ-որ բաներ են ուտում, ֆաստ ֆուդ են ուտում, որպեսզի էներգիա հավաքեն։ Եվ այդ ժամանակ առաջին 10-15 օպեների ընթացքում միգուցե էներգիայի որոշակի հոսք զգում են, բայց կար ժամանակ, այսպես ասած, կարգը դառնում է դդում եւ մարդը սկսում է բողոքել էներգիայի պակասից, հոգնածությունից, չկենտրոնանալուց, ինչը բացասաբար է ազդում կյանքի որակի վրա։ Հիմա անցնենք երկրորդ պատճառին։ Երկրորդ պատճառը ֆիզիկապես ակտիվ չլինելն է, քիչ շարժվելը, ինչի արդյունքում մեր կենսական էներգիան քայլ առ քայլ պակասում է։ Այո, երբ մենք չենք շարժվում, մեր տրամադրությունն է ընկնում, մենք հավես չենք ունենում որևէ բան անելու եւ մենք քրոնիկ հոգնած ենք։ Ու դրա միակ լուծումը մարզասրահ հաճախելը չէ։ Իհարկե ցանկալի է շաբաթը մի քանի անգամ հաճախել մարզասրահ, գնալ լողի, բայց եթե չունեք ժամանակ, չունեք հնարավորություն, կարող եք առավոտյան սահմանափակվել նախավարժանքով, իսկ օրվա ընթացքում մի քիչ ավելի շատ քայլել, երեկոյաներ զբոսնել մաքուր օդում։ Երրորդ պատճառը չնախաճաշելն է։ Էներգիա չունենալու հիմնական պատճառներից մեկը չնախաճաշելն է։ Առավոտյան առանց նախաճաշելու գնալ աշխատանքի, այնտեղ բավարարվել մեկ բաժակ սուրճով, ավելի վատ նաև մի կտոր քաղցրով, իսկ դրանից հետո լանչի ժամին ուտել ֆաստ ֆուդ, դրա համար էլ էներգիա չունեք։ Չորրորդ պատճառը նստակյաց դիրքն է։ Այո, այն մարդիկ, ովքեր ունեն գրասենյակային աշխատանք եւ որվա մեծ մասը ստիպված են նստած անցկացնել, նրանք ավելի հաճախ են բողոքում էներգիա չունենալուց եւ հոգնածությունից, որովհետեւ նստած դիրքում մեր արյունը լավ չի շրջանառվում, արդյունքում մենք ունենում ենք մշտական հոգնածության զգացողություն։ Էնպես որ հարգելիներս, ձեր գրասենյակային աշխատանքը ձեր նստակյացությունը չի արդարացնում։ Օրվա ընթացքում ավելի հաճախ կանգնեք, ավելի հաճախ քայլեք ու դրանից հետո էներգիայով լիցքավորված նստեք եւ շարունակեք ձեր աշխատանքը։ Էներգիա չունենալու 5-րդ պատճառը օրվա ընթացքում չափից շատ կոֆեին օգտագործելն է։ Այդ պահին մեզ թվում է, որ ամեն ինչ լավ է, մենք էներգիա ենք հավաքում, բայց կար ժամանակ անց մենք հոգնում ենք ու չենք ուզում աշխատել։ Դրա համար իմ բարի խորհուրդը ձեզ՝ սահմանափակեք կոֆեինի օգտագործումը։ 6-րդ պատճառը ստրեսն է, քրոնիկ եւ տոքսիկ ստրեսը, որը մեզ պահում է իր ճիրաններում եւ թույլ չի տալիս, որպեսզի կենսական էներգիան շրջանառվի։ Իսկ դրա համար պարզապես պետք է փոխել սովորույթները, պետք է փոխել վարքագիծը եւ փորձել ավելի առողջ ու բարեկեցիկ կյանքով ապրել։ 7-րդ պատճառը անառողջ միջուտեսներն են։ Այո, օրվա ընթացքում, երբ մենք մի քիչ սովածանում ենք, բայց դեռ ուտելու ժամը չէ, այդ ընթացքում ինչ որ քաղցր ենք ուտում։ Այդ պահին թվում է, թե ամեն ինչ լավ է, աշխարհը գունավորվեց, բայց կար ժամանակ անց մենք ուսում ենք բողոքել հոգնածության զգացողությունից։ Դրա համար փորձեք անառողջ սովորությունները փոխարինել առողջ սովորություններով եւ որևէ անառողջ քաղցրավենիկ ուտելու փոխարեն կարող եք պարզապես մեկ հատ խնձոր ուտել։ Էներգիա չունենալու 8-րդ պատճառը սոված ժամանակ սննդի մեծ չափաբաժին ընդունելն է։ Երբ մենք շատ սոված ենք լինում ու միանգամից շատ ենք ուտում, մեր էներգիան անմիջապես պարվում է։ Էնպես որ մի հասցրեք ձեզ ģեր սոված վիճակի ու դրանից հետո մի ģեր սնվեք, որպեսզի պահպանեք ձեր էներգիան։ Էներգիա չունենալու 9-րդ պատճառը ջրազրկվածությունն է։ Շատ հաճախ ջրազրկվածության պատճառով մենք ունենում ենք գլխացավ, ունենում ենք հոգնածություն եւ էներգիայի պակաս։ Այդ խնդիրը կարելի է լուծել օրվա ընթացքում բավարար քանակի ջուր խմելով, բայց ջուր խմելով մենք չենք կարողանա հագեցնել մեր մաշկի ծարավն ամբողջությամբ, որովհետև մեր մաշկը արտաքինից ևս ունի խոնավացման կարիք, իսկ մաշկի ծարավը հագեցնող հրաշալի հեղուկ է ավետան, 5 անուն ավետաներ, որոնք նախատեսված են մաշկի տարբեր տեսակների եւ կարիքների համար։ Այս հիդրամիստերը կարող եք ձեռք բերել ավետա AM կայքից։ Ի դեպ նշեմ, որ ավետան ոչ միայն թարմացնում եւ պայծառացնում է մաշկը, ոչ միայն հագեցնում է մաշկի ծարավը, այլև կարգավորում է pH բալանսը։
որովհետև մեր մաշկի pH-ը բավականաչափ ցածր է։ Առաջարկում եմ անել փոքրիկ էքսպերիմենտ, որպեսզի դուք ինքներդ համոզվեք, որ pH բալանսը կարգավորելու համար պետք է համապատասխան ճիշտ խնամքի միջոց։ Այստեղ ես ունեմ ծորակի ջուր, այստեղ ունեմ թորած ջուր, այստեղ էլ կլցնեմ ավետաներից մեկը, օրինակ սա։ Այսպես։ Սա մեր ծորակի ջուրն է, փորձենք pH-ը ստուգել։ Ծորակի ջրի pH-ը 7.71 է, որը բավականաչափ կոպիտ է մեր մաշկի համար։ Հանեմ, փորձեմ լվանալ թորած ջրով։ Եվ դնենք այստեղ, միացնեմ, փորձեմ խառնել, ահա, և ձեզ ևս ցուցադրեմ, ինչպես տեսնում եք 5 ու 10, որը բավականաչափ լավ արդյունք է և մաշկի pH բալանսը կարգավորելու համար պարզապես հրաշալի է, այնպես որ հանգիստ կարող եք ընտրել ձեր մաշկի կարիքներին և տեսակին համապատասխան ավետա և ոչ միայն թարմացնել ու պայծառացնել ձեր մաշկը, այլև հոգտանել ձեր մաշկի pH բալանսի կարգավորման մասին։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում և չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, ինչպես նաև միանալ մեզ Facebook-ում, Instagram-ում, TikTok-ում, որպեսզի այս ու հետ յուրաքանչյուր չորեք շաբթի և շաբաթ ժամը 20-ին միասին մշակենք և փորձարկենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։